ճիգար։ Սամվելին ամենից լավ նկարագրող բառն է։ Ապագա բասկետբոլիստն անվճար էր սովորում ֆիզիկական կուլտուրայի ու սպորտի պետական ինստիտուտում։ Մագիստրատուրա չընդունվեց, պարտքը տվեց հայրենիքին, որի հանդեպ անսահման սիրո մասին նախընտրում էր լրել։ Շատ կյանք սիրող, արդեն տղամարդ էր, վերցնում էր կյանքից լավագույնը, նպատակները շատ-շատ էին, որոնք այդպես էլ մնացին նպատակներ։ Սամվել նորինակելի էր ընկերների համար, նրա մասին Դավիթը միշտ ճպիտով է խոսում, ամեն անգամ ընկերոջ մասին խոսելիս հիշում են նրա հաղթանդամ մարմնում ամփոփված ջերմությունն ու ընկերասիրությունը։ Ամեն օր փորձում եմ, ես ինքս փորձում եմ ապրեմ այնպես, որ իրեն դուր գա, այնպես, ոնց ինքն էր ապրում, մարդկանց հանդեպ լինեմ բարի, նվիրված, ոնց որ ինքն էր։ Մենք բոլորս շատ ենք իրեն կարոտում, ու այդ կարոտը ամենադաժան զգացողությունն է իրականում, երբ որ չես կարողանում մարդուն դիպչել, գրկել, խոսել իր հետ։ Սամվել Խաչատրյանն ընտանիքի առաջնեկն էր, 21 տարեկան, 2020 թվականին էր բանակ զորակոչվել, Մեղրիում էր ծառայում, պատերազմն սկսվելուց հետո ջրական էր տեղափոխվել, բայց հարազատներից թաքցնում էր, որ չանհանգստանան։ Այդ օրերին բոլորի հետ խոսելիս միայն ասում էր, ամեն ինչ լավ է և դեռ լավ է լինելու։ Ինքը ասում էր, մենք շատ ապահով տեղ ենք, ու այնպես էր խոսում, կարծես շատ պատերազմ չլիներ։ Մի օր ճղայնացածի մի հատ նոր բան ասա, գոնե ուրիշ մի բան ասա, լսենք, նույն նախադասյունը երկու անգամ սենց գելով, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է։ Ամպա գորգոր բառեր չէր սիրում, ինքը իր գործով, իր նվիրյալ զավակ էր հայրենիքին, ինքը գնաց իր պարտքը կատարելը։ Գնաց ու կատարեց, հերոսաբար փրկեց ընկերների կյանքն ու ընկավ թշնամու անոթաչուի հարվածից։ Զոհվելուց մեկ տարի անց Սամվելի մանկության բակում նրան ու մյուս հերոսներին չեն մոռանում։ Բացված հուշակոթողը մի քանի խորհրդանիշ ունի, Սամվելի ուրվագիծն է, բայց որպես զինվորի հավաքական կերպար, խաչն ու այբուբենը, այն ամենն ինչ նանարիք է պահում մեր երկիրը։ Նրանց սխրանքի մասին դեռ խոսելու, երգելու ու պատմելու են, որովհետև սիրո կատարելությունն անձնազոհությունն է։ Լիաննա Թորոսյան, Երվանդ Խանբարյան, Էպիկենտրոն։